Crystal Line, Amov Djur, Patmakan Ahpyuric. Պետրոսյան սարսափելի տեղեկություններն անդրադարձ Հակառակ կամրջից ըստ ադրբեջանական արտամիջոցների առնվել է Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը, նրա կինը առաջիկա ժամերին հանդես գտա հայտարարության կապը կորել է Ռուբեն Վարդանյանի հետ, խնդրեմ այս հարցով սկսել։ Դե բոլորիս համար սա սպասելի էր, որովհետև ադրբեջանցիները ունեն կոնկրետ անձանց ցուցակներ։ Մի դեպքում ասում են 300, ես կարծում եմ ոչ թե 300, այլ հազարավոր անձանց ցուցակներ կունենան։ Եվ չպետք է կասկածել, որ այդ ցուցակները համաձայնացված են այս վիժվածքների հետ, ազգակործան պատուհանների հետ համաձայնացված են։ Եվ դա սպասելի էր։ Ցավալի լուր, որովհետև Ռուբեն Վարդանյանը լուրջ հայրենասեր մարդ, թողելով ամեն ինչ, այո, 9 ամիս շրջապակման մեջ փորձում էր կանոնակարգել Արցախում տեղի ունեցող այդ ողբերգությունը։ Նույն թուրքերի պահանջով, չէ՞ որ Ռուբեն Վարդանյանին հանեցին պետնախարարի պաշտոնից, Նիկոլ Փաշինյանի հետ համաձայնեցված, Արայիկ Հարությունյան, ազգակործան մի պատասել Արցախում գտնվող այս անձի հետ համաձայնացնելով Ռուբեն Վարդանյանին հանեցին պետնախարարի պաշտոնից։ Եվ հիմա Ռուբեն Վարդանյանը, որը ազգանվել անց Արցախում լինելով արցախցու կողքին 9 ամիս շարունակ շրջապակման մեջ, հիմա արդեն ըստ տեղեկությունների նրան ձերբակալել են։ Ահա որ լուր է սա, որովհետև թուրքերը լավ գիտեն ինչ են անում հայրենանվել անձանց նկատմամբ։ Ցավալի իրավիճակ, և ես կանխակարծիք ունեմ, որ թուրքերը իրենց ամբողջ վրեժը Արցախից հանել են նույն Ռուբեն Վարդանյանից։ Պետք է միջազգային կառույցները ձայն բարձրացնեն Ռուբեն Վարդանյանին ազատելու և նրան Հայաստան տեղափոխելու առումով։ Զարմանալի է, թե ինչու Ռուբեն Վարդանյանը որոշել այս պահին Հակառակ կամրջով տեղափոխվել։ Դողատակերը չեն բացում, բայց ինչի համար։ Ցավալի լուր, իրոք ցավալի, և այս սպասումները պետք է իմանանք, որ շարունակաբար լինելու են։ Արցախից Հակառակ կամրջով յուրաքանչյուր տղամարդ տեղափոխվելու դեպքում ենթարկվելու է ֆիլտրացիայի, հազարավոր տղաներին, մեր հայրենանվեր Արցախի տղաներին ևս ձերբակալելու են։ Պետք է այս առումով լուրջ քաղաքականություն վարել, լուրջ մոտեցում։ Մի մոռացեք, որ Ալիև կոչված վիժվածքը հայտարարել էր, որ Արցախում կարող է իրականացնել համաներում, և Միացյալ Նահանգները, որոնք ժպտերը, սատանները Եվի համաներում հայտարելու գաղափարը։ Եվ ուր է այդ համաներումը։ Անմեղ անձանց վերցրում և կալանավորում են։ Հիշենք նաև 4 ուսանողների անհիմն կալանավորումը։ 10 օր պահեցին անհիմն։ 10 օրից հետո փառկասով վերադարձրեցին մեր երիտասարդներին։ Այնպես որ մեր ժողովուրդը պետք է սպասի ավելի լուրջ արհավիրքների, քան թե մենք այսօր ունենք։ Հայաստանը 3 հանրային ջերմության եթերում ասած, ասել եմ ու ելեմ ասում, երբ ուզեմ կգամ կգնամ, դուրս եմ եկել մեքենայից, ադրբեջանցի ոստիկաններին բարևել եմ, մեքենա սկանավորել եմ, նստել եմ ու եկել եմ, այս ամեն ինչ ուղեցնում եմ ստիկան։ Շնորհակալություն, հենց որ հենց անմիջապես երկրորդ հարցը, որ դա տվեցիք, հիմա համեմատենք նույն հարցության վրա, Ռուբեն Վարդանյանին Հակառակ կամուրջում ձերբակալում են, Սամվել Բաբայանը երջանիկ հայացքով գալիս է Հայաստան։ Տեսեք, ՀՄԿ-ով նաև ելույթ ունեցավ այս ստահակը և հայտարում էր, որ ինքը առանձին հանդիպումներ է ունեցել ադրբեջանցիների հետ։ Սա կոնկրետ հանցագործության մասին հաղորդում է, և ազգային անվտանգության ծառայությունները պարտավոր են, ոչ թե իրավունք ունեն, այլ պարտավոր են արձագանքել այս հաղորդմանը։ Նա ասում է, որպես սովորական ֆիզիկական անձ, որևէ պաշտոն չգրավելով, փորձել է բանակցությունների մեջ մտնել մեր ծշտամու հետ։ Հետևաբար այդ բանակցությունների միջտորսությունն ով է կազմակերպել, որտեղ այդ բանակցությունը տեղի ունեցել, ինչ է նա հայտնել մեր թշնամիներին։ Սամվել Բաբայանը օր առաջ պետք է ձերբակալվի և կոնկրետ ցուցմունքներ տա, թե ինչ կարգով, ինչպես է Հակառակ կամուրջից նա տեղափոխվել, որովհետև բավականին լուրջ տեղեկություններ կային մինչև այս տահակների իշխանության գալը, որ Սամվել Բաբայանի նկատմամբ նույնպես քրեական հետապնդում էր իրականացվել Ադրբեջանի կողմից, և ընդհուպ մինչև միջազգային հետախուզում էր հայտարարվել։ Հիմա ինչ փոխվեց։
Բոլորիս ակնհայտ է, փոխվեց մի բան, որ սա Նիկոլի հանձնարարականով կապավոր է դառել ադրբեջանցիների հետ. Եթե անհրաժեշտ է եղել տեղեկություններ փոխանցել, ես հիմնավոր կարծիք ունեմ, ես կարող եմ նման կարծիք ունենալ, որ նա ուղիղ կապի մեջ է ադրբեջանցիների հետ եղել եւ որոշակի տեղեկություններ է փոխանցել ռազմական պետական այլ գաղտնիքների վերաբերյալ. Եվ որ պետք է հիշել նաեւ Էրադո Աննայի հետ ինչպես էին նրանք երկուսով գտնվում ռազմական բունկերներում, ինչ տեղեկություններ էին ստացել, եւ այդ տեղեկությունները համոզված եղեք, որ նա փոխանցել է թուրքերին, ադրբեջանցիներին. Եվ հիմա նույն հարցության մեջ դնել Ռուբեն Վարդանյանի Հայաստան տեղափոխվելը եւ Սամվել Բաբայանի. Սամվել Բաբայանը երբ կուզի կգնա Ադրբեջան, երբ կուզի կվերադառնա. Նա այդպեսի խնդիր չունի, որովհետև թուրքերի համար շատ բարեհաճ քաղաքացի է, բարեհաճ անձ եւ իբրև թե կոչվում է գեներալ։ Ինքը ստեյցոն նաեւ ասում են գլուխ գոված, ասելով մի անգամ հարկի բանտում նստերն չեմ ախտելու մեր ինստերոց, այս ամեն ինչի ինչի դրսևորում է եւ շատերը տրամաբանական հարց են բարձրացնում։ Այսպես կոչված իր վարորդի որպես տերորիստի այսօր Ադրբեջանը դատում է, առևանգած է ադրբեջանցիների կողմից, իսկ իր դեպքում ինչ է։ Այո, տեսեք, հենց իր վարորդը, որը եւ ծառայել է դե բոլոր դեպքերում ասում են նրա վարորդն է, այդ դեպքում տեսեք վարորդին ձերբակալում կալանավորում են եւ որպես ահաբեկիչ դատում են ընդամենը վարորդի սովորական զինվորականի, սովորական հայրեն ասել մարդու, որը պայքարել է իր հողի եւ հայրենիքի համար, եւ մի գեներալ, որը եղել է բանակի հրամանատար, հանգիստ շրջագայում է դեպի Ադրբեջան եւ Արցախ, ասում է երբ ուզեմ կարող եմ գնալ, եւ նրա եթերում ժպտերես հայացքը, խոսքը, կարծես թե նա արդեն հասել է իր նպատակին, եւ իր նպատակը իրագործում է կոնկրետ այս ազգակործան պատվասի հանձնարարություններով, եւ սпасել սրանից որևէ բան, եւ կրկնում եմ, ազգային ավանդական ծառայությունը, եթե արժանապատվություն ունի իր մեջ, օր առաջ պետք է կանալավորի այս դավաճան սուբյեկտին, որը ըստ իր խոսքերի անմենորյա կապի մեջ եղել ադրբեջանցիների հետ, գուցե նաեւ Թուրքիայի թուրքերի հետ, չգիտեմ, գուցե գործակալական սուբյեկտ է նա, գուցե նաև վճարվում է թուրքերի կողմից, այս ամբողջությունը ճշտելու անհրաժեշտություն կա, իսկ ճշտելու համար պետք է կոնկրետ քրեական վարույթ հարուցվի։ Շատերը ասում են, որ բացառված է առանց անձնական միջնորդության Նիկոլի կամ Աննայի ալիևները թույլ որ Սամվել Բաբայանն անցնի կամ որևէ մեկի ցուցակից 30-ից անցնի, համաձայնեք թե ոչ։ Ինչպես դուք, այնպես էլ շատերի հետ իհարկե համաձայն եմ։ Առանց նրա փոխադարձ համաձայնության որևէ անձ, որը որոշակի պաշտոն է գրավել Արցախում, չէր կարող հանգիստ անցնել։ Այդ դեպքում ինչու Ռուբեն Վարդանյանին ձերբակալեցին, որովհետև դա համաձայնացված չէր, հակառակը համաձայնացված էր, որ նրան օր առաջ պետք է ձերբակալել եւ տեղափոխել Բաքու։ Շատ ավելի վտանգավոր թեմաներ են այս հարցի շրջանակում նաեւ պատտվում։ Տեսեք, բազմաթիվ անձիկ կան այդ ցուցակում, բոլոր դեպքերում ասում են 300, բայց կարծում եմ այդ ցուցակը շատ ավելի մեծ կլինի։ 300 անձից շատ-շատերը գտնում են Հայաստանում, ես կոնկրետ անձած գիտեմ, որոնք այդ ցուցակում կա, եւ մենք անհանգստություն ունենք, որ այս անձից կարող են այս պահակները, կարող են մեր ընկերներին, որոնք ընդգրկված են այդ ցուցակում, ձերբակալել եւ հանձնել թուրքերին, նման տեղեկատվություն եւս շրջանառվում է։ Այն դեպքում, երբ թեկուզ եւ նրանք Թուրքիայի կողմից հանցագործություն են կատարել, իբրև թե բնականաբար նրանք հայրենի անվտանգ տղաներ են, նրանց երբեք չի կարելի հանձնել այլ երկրի։ Բայց վախ ունենք, անհանգստություն ունենք, կարող է, ինչպես են սրանք սովորել մարդկանց առևանգել, առևանգեն եւ հանձնեն թուրքերին, ադրբեջանցիներին, որպեսզի նրանց բարեհաճ խոսքին եւ հայացքին նորից ընդունակ լինեն եւ ստանան այդպիսի բարեհաճ վերաբերմունք։